Արի վայրում էի ուզում տեսնեի։ Հայտարարեց ազգային ժողովի ամբիոնից, որ ով թուրք ասելով մեզ կամ ՔՊԱ-ականներից որևէ մեկին կամ այլ մարդու, այլ մարդի նկատի ունի մարդը, մարդուն, որ թուրք, այսինքն վատ բան արի, իրան կարելի ասել թուրք։ Իսկ մենք պապենական եկած թուրք ասելը մենք ի նկատի ունենք շատ վատ արտահայտություն։ Մարդը ազգային ժողովի ամբիոնից դեպուտատը ասում է, ով թուրք ասելով հայհոյանք ի նկատի ունի, նրա լավի բերանն էլ, մոր բերանն էլ, ընտանիքի բերանն էլ։ Հազար անգամ ներողություն, որ կին արմատ է ինձ հարցնում, ես այս պատասխանը տալիս եմ, բայց այս պատասխանը տվել է ազգային ժողովի դեպուտատ ՔՊԱ-ական Արսեն Թորոսյանը։ Այո, հենց հիմա ինքը նախարար է ու հենց այդ հայհոյանքից հետո է, որ ինքը ամբողջ ազգին ասել է թուրք ասելով, ով հայհոյանք ի նկատի ունի, նրա լավի բերանը, մոր բերանն ու ընտանիքի բերանը, այդ արտահայտությունից հետո ինքը դարձել է նախարար։ Հիմա ես եկել եմ ասեմ, որ Արսեն Թորոսյան փախավ ճանճը։ Մի քիչ արած, այո, տեսա Արսեն Թորոսյանին, տեսա փախավ ինքը։ Ախրանիկները տարան։ Ուրեմն ես հենց այդ եկել եմ իրան հարցնեմ, իրան ասեմ, ու ես էլ որպես քաղաքացի, դե դրանից հետո ինչ կլինի, թե կկալանավորվեմ, թե ինչ, ես իմ պատիժը հատկացնեմ մարդուն, որ ես այո, թուրք ասելով քֆուրի նկատի ունեմ։ Ու շատ վատ քֆուրի նկատի ունեմ։ Ու ոչ մենակ ես։ Ու իրա ՔՊԱ-ական շատ քաղաքացիներ, որ ասենք թե քոչարյանականներից որևէ մեկին տեսնում են, ասում են թուրք, թուրք ասելով իրանք ի նկատի չունեն անուշ ախպեր։ Իրանք ի նկատի ունեն ես քու մերը, ես քու հերը։ Եթե մարդ թուրք ասելով վատ բանի նկատի ունի, դաժե իրա ՔՊԱ-կանը, ինքը իրավունք չունի իրա ՔՊԱ-ականին նաև հայհոյի։ Ինքը դաժե հայհոյում է իրա ՔՊԱ-ականին։ Ես եկել եմ որպես թասիբով քաղաքացի, ասեմ եղբայր, դու իմ ընտանիքին քֆուր տվեցիր, իմ պապս Վանից փախած է։ Մենք 100 տարի թուրքին, այո, թուրքին որպես հայհոյանք գիտենք, կներեք, թուրքին հայհոյանք գիտենք։ Թուրք բառը մեզ համար հայհոյանք է։ Թուրք են ասում, էդ ինչ են անում հիմա, հայհոյում են։ Դե եթե ասում է, թող պատասխան տա ասողը։ Ամեն մեկին որ պատասխան տա։ Ներեցեք, իսկ իրավունք ունի որևէ մեկը, աջան։ Ձեզ համար թուրքը չի հայհոյանք։ Որովհետև թուրքը մեր պապերին ինչպես, ուղղակի թուրք ա ու վերջ։ Չէ, այդ ազգությունը չի կարելի դրանով հայհոյել։ Եղավ, եղավ։ Դուք թուրքապաշտ եղեք, ես էլ թուրքին հայհոյող։ Դուք թուրքապաշտ եղեք, ես էլ հասկացաք հարգելիս, Արսեն չի, Արտակը, հարգելիս, հասկացաք ինձ, հարգարժան, հասկացաք իմ ասածը։ Ասեցի, որ Արսեն Թորոսյանին տարան, Արսեն Թորոսյանին տարան։ Եղբայր, ես քաղաքական գործիչ չեմ, որ ինձ հարցեր տաք։ Հեռախոսս հիմա էլ ա միացած։ Հիմա էլ ա հիմա միացած իմ հեռախոսը։ Հարց եմ տալի, ինչ ես արել այս ազգի համար դու։ Անձամբ դու։ Քեզ ինչ ես, բա ինչ ես արել։ Կամաց խոսա իմ հետ մի հատ։ Ա քեզ ինչ, դու ով ես, որ ես քեզ հարց։ Ես քեզ այդ հարցը տալիս եմ նրա համար, տղա, որ այդքան կամաց խոս, ապե։ Բերանը կամաց բաց, ապե, կամաց խոս, ապե, կամաց խոս, ապե։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե։ Բերանը դու չբացես, արա։ Արա, դու շիշը կպես։ Ինքը դրա համար ասել կանգնած, որ սա Մոյ, մոյ։ Նորմալ խոսում եմ, հասկացա։ Չէ, խոսում, խնդրում եմ։ Չէ, չէ, ուղղակի այս հրապարակային միջոցառումը ընդհանուր ու քաղաքացին նենց է խոսում, որ հասկացա, բայց կոնֆլիկտային իրավիճակ առաջացավ, դրա համար միջամտեցինք, չէ, մինչև այդ որ ոչ մի բան, ուղղակի ստեղ հեռացնում ենք, ոչ մի բերման չենք անում, իրան պրոստը միջոցառման վայրից հեռացնում ենք, որ մի կոնֆլիկտ չլինի։ Շնորհակալություն։